Բարեն Արմեն Կորնելի. Ողջույն Սերգեյ, ողջույն Նարեկ. Բարևներ Հոլանդիից, Անետից, Մանուելից. Arm comedii naha dektemberian togarkum Duk ditumek naha dektemberian yev het HHK hamagumarian arm comedii Het HHK hamagumarian yev het gohunaka Thanksgivingian arm comedii Het sovetakan arm comedii Bayt naha dektemberian Ha etkhana u etkhana U de menk kvarenk ditek Inchpisi zaveshtner tegi unetsan HHK hamagumarin Amenahuzich leragrognere HHK hamagumarits Հատուկ հյուրերում հանդիպեցինք ՀՀԿ համագումարին։ Տարիքային տարբեր խմբեր ՀՀԿ համագումարին։ Ոնց հասկացաք ամբողջ թողարկումը ՀՀԿ համագումարին։ Ինչպես նաև տեսանյութեր ՀՀԿ համագումարից։ Մարզահամերգային համալիրում տեղի ունեցավ ՀՀԿ ընդհանուր համագումարը։ Բայց ինչի հենց այնտեղ։ Որտեվ սպորտա, ինչ որտեղ այդքան աստիճան բարձանալը եւ ինչ որտեղ գալա համերգա իրա Կարմիր Գորգով։ Դու բուն Կարմիր Գորգը չկար, բայց կային մեր հատուկ թղթակիցները, մեր dream team-ը, ովքեր գտնվում էին դեպքերի էպիկենտրոնում։ Եվ հետևում էին հանրապետականների dream team-ի աստղային շքերթին, կարելի ասել, որ իրանք աստղային շքերթ էին։ Ամոթ կլինի չասել։ Այսօր դեկտեմբերի 26-ին տեղի ունենում Հայաստանի Հանրապետական Կուսակցության 16-րդ համագումարը։ Ես անձամբ եկել եմ այստեղ ներկա գտնվելու։ Այս տարյուկես ոտներս քաշեցինք, ռեպորտաժ չարեցինք, այնտեղ արդեն համագումար բան, հա, Կարլ։ Տղերքը ինձ սիրում են։ Բարև ձեզ, ես Կարլ ջան, ես դումի գնա։ Կարլը իրոք ճիշտ էր ասում, այսօր ՀՀԿ որերորդ 16-րդ ապրես, այ ահագին բան է սովորել, 16-րդ համագումարն է եւ այսօր գիտեք ինչ է տեղի ունենալու։ Այսօր ՀՀԿ-ի բոլոր աստղերը, բոլոր, դու գիտես ՀՀԿ-ի բոլոր աստղերին։ Շարմազանով ապրես, բայց միանգամից ամենապայծառ աստղերից է սկսում։ Ինչև այսօր բոլոր աստղերը այստեղ են լինելու եւ ես ու Կարլը, Կարլ դու ես, կփորձենք լուսաբանել այդ դարակազմի իրադարձությունը։ Կարլ, իդեպ այսօր քեզ բացառիկ հնարավորություն եմ տալիս, որ դու հնարավորության դեպքում հարցազրույց վերցնես Առաքել Մոսիսյանից։ Մի խոսքով դա քովրա։ Եղավ, սկսեցինք։ Եվ այսպես տեղի ունեցավ, այն տեղի ունեցավ։ Չէ, էմոցիան քիչ էր, ավելի այ դրանից ավելի շատ ա պետք։ Ոչ մեկի էմոցիան չի ձգի արտահայտելու այն հուզմունքը, որը պատեց ՀՀԿ ընդհանուր համագումարը։ Բայց լրագրողները հաղթահարեցին հուզմունքը եւ գնացին այնտեղ։ Պարոն կարպետյան, արդյոք երկրի մեկ խնդիրն այն է, որ դուք եւ ձեր թիմը դառնայիք հանրապետական։ Ախ, ինչ կծողական, ինչ հավեսով օրը թունավորող հարց, որը մի քանի օր լավ բաստուրմա էր դրվել ու սպասում էր կրակին։ Դե ուզում ա հարցը իրականում ինչու եք դառնում հանրապետական, ուղղակի մի քիչ կրեատիվ ա էլի ոնց որ ձևակերպում։ Դե կարարի նաեւ հարցներ Չնայած 5000 տարվա հայ մշակույթին դուք փաստորեն ուզում եք դառնալ հանրապետական, հա? Այդն է լավը, բայց շատ լավն է։ Ես կարծեմ այդ բոլորի 7 կետերով բացադրել եմ, չէ՞։ Եվ այնտեղ նշված է նաև ձեր հարցի պատասխանները։ Բացադրելա, պատասխանելա 7 կետա ներկայացրել։ Կարդացել ես դրանք։ Չէ, իհարկե, բայց դե վարչապետն է, պարզա պետք է իշխանության թիմից լինի։ Իսկ ուրիշ ինտելեկտուալ հարցեր։ Դուք ասում եք 51 ՀՀԿ-ի գաղափարախոսությունը գտակ մի գիշերվա մեջ։ Այո։ Դա Գազպրոմի աշխատակիցներն են, ովքեր որոշ դիվանաբար են դարձել։ Մեկնաբան եմ, բայց ես օգտվելով առիթից ցանկանայի իրենց բոլորին շնորհակալություն հայտնել, որ իրենք ակտիվ քաղաքացիական դիրքորոշում ունեն եւ ուզում են մասնակցել այս գործին։ Ասում ես, այս ի՞նչ մարդկանց մասին է խոսքը։ Կհարցեն շաբաթ կիրակին համացանցից դուրս անցկացրած մարդիկ։ Եվ հա, բացատրությունը Խնդրեմ։ Տեղեկացնեմ, որ երեկ եւ այսօր պարոն Կարապետյանի անդամակցումից հետո կամ դրան զուգահեռ գործընթաց է սկսվել լայն կուսակցության
անդամակցման եւ շուրջ 7000 քաղաքացին, 7000-ից ավելի քաղաքացիներ անդամակցել են ՀԿ-ին։ 7000 հոգի ու դեռ ընդամենը առաջին 2 օրը, բա որ լուրը հասնի մարզեր։ Երբ է լուրը հասնում մարզեր։ Երրորդ օրը։ Հա։ Դե պաստորեն կար 7000 մարդ, որոնք ընդհանրապես դեմ չէին ՀԿ-ին, դեմ չէին իրաց ծրագրին, գաղափարախոսությանը, արված գործերին, բայց ցից ինչ որ բան պակասում էր էլի իրանց համար։ Սպասում են վերջին համեմունքին, drive-in։ Բարսալեմ, բարեկամ։ Բարուս։ Լավ, պրազդիկ այսօր։ 7000 հոգի դարձել է ՀՀԿ-ական պանսոր։ Բայց ի՞նչ կա զարմանալու որտեղ։ Ինչ է Կարեն Կարապետյանի փաստը անդամագրվելը, մարդիկ չէին անդամագրում հարապետական փաստը, Կարեն Կարապետյանի շնորհիվ։ Էդի գազավիկներն են, գազ են տալի, գազ։ Նորմալ սոլիդարություն, օրինակ երբ Տիգրան Սարգսյանը մտավ ՀՀԿ, բոլոր բանկիրները մտան կուսակցություն։ Երբ Սամվել Ալեքսանյանը մտավ ՀՀԿ, բոլոր Ջաբեցիկները մտան կուսակցություն եւ այդ շարքը կարելի է շարունակել անվերջ։ Այո, բայց պետք չի։ Բայց պետք չի։ Եթե հանրապետականը հաղթի եւ եթե հանրապետականում այդպիսի որոշում լինի, ինչու՞ ոչ։ Մոսկվայից եկել եք երկար ժամանակով։ Մոսկվայից եկել եք երկար ժամանակով, եթե ձեր հարցի մեջ ենթադեք չկա, ես այստեղ ծնվել եմ եւ այստեղ մեծացել եմ։ Շնորհակալություն։ Մոսկվայից զմերային շորեր բերել եք։ Էլ ինչ կարելի է հարցնել վարչապետին։ Ամենակարևոր ժամանակակից լրագրողական հարցը մոռացան տան։ Որը։ Պետք է մոտենալ վարչապետին ու հարցնել։ Բայց չհարցրեցին։ Վստահ եմ, նիստից հետո այդ հարցը եղավ։ Ասացի չէ։ Այ որպեսզի տեսնեք ինչ հարցեր կարելի է տալ կարևոր պաշտոնյային, առաջարկում եմ մի պահ կպնել մեր լրագրողական Dream Team-ին, հիշում եք իրանք այդտեղ են եւ տեսնենք ինչ բովանդակային իմաստալի հարց կարելի է տալ։ Սովորեք։ Պարոն Սահակյան, ձեր ամենասիրած կինոյի ժանրը ո՞ր։ Շունեմ։ Գուցե սա լավագույն հարցի օրինակը չէր։ Մեր Dream Team-ը ինտեգրվեց ինձ թվում է։ Լավ, համագումարի ընթացքում լրագրողները մոտեցան նաև նախկին ՀԿ պետին եւ տվեցին անհարմար հարցեր։ Այսինքն օֆշորային սկանդալի մասին, հա՞։ Ինչի՞ անպայման օֆշորային, ինչի՞ հենց այդ։ Ինչ որ ուրիշ հարց տվեցին։ Դե չէ, հենց այդ հարցը տվեցին։ Օֆշորային այս սկանդալը որ փուլում է այս պահին գտնվում։ Գիտեք, այս պահին ՀԿՑ-ն քննում է այդ հարցը եւ ես կարծեմ մոտ ապագայում ՀԿՑ-ն այդ հարցը կանի։ Դե վերջ հարցը սպառվեց։ Վերջ։ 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 Չէ իհարկե, չէ։ Մի փոքր ճակերտներ կբացեք, ի վերջո ի՞նչ է պահը։ Գիտեք, չի կարելի ճակերտներ բացել, որովհետեւ ես արդեն նշեցի, որ դա այսօր քննության փուլում է, եւ եթե դա քննության փուլում է, ճակերտները բացելը ավելորդ է։ Ճակերտները բացել իհարկե չի կարելի, բայց լրագրողը միշտ կարող է մի քիչ մասաժանել այդ ճակերտները։ Հա, ճակերտները կարելի է այնպես թեթևակի կմճտել, ասես կարելի է ճրճրացնել այդ ճակերտները, մի քիչ այնպես օֆշորային բզբզալ ճակերտները մարդկանց մեջ օֆշոր հասկացողությունը որոշակի բացասական երևույթ է կրում։ Էդ են մարդկանցը ասում, որ կյանքում չեն փորձել օֆշոր այդ քաղցրությունը։ Միամիտ մեծամասնություն։ Իսկ իրականում օֆշորը երեխու պես համով բան է։ Այո, երեխու ձեռքից խլած բանանի պես բան է։ Էդ ինչի՞ հիշեցիր։ Պարոն Պողոսյան, բանան ներկնման հետ կապված ասում են խոչընդոտներ եք ստեղծում, լրատվամիջոցներ են գրել, այդ գործարարն է հասանելի, կարող եք մեկնաբանել։ Գիտեք, ես բազմից ասել եմ, պետք է հարցերը ճիշտ ուղղել հասցեատիրոջը։ Չունեն այդ մշակույթը, չեն կարողանում ճիշտ հասցեատիրոջ ուղղել հարցը։ Ընդհանրապես, ինչու են իրեն ուղում այդ հարցը։ Մի քիչ ավելի կորեկտ ու թեմային վերաբերող հարցեր այդ մարդուն ուղեք։ Ինչ կհարցեր ՀԿ-ի նախկին պետին, օրինակ, մեր երազանքների լրագրողը։ Պարոն Պողոսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Կասեք, ձեր ամենասիրելի ֆիլմի ժանրը ո՞րն է։ Հետո ֆիլմի ժանրը։ Ախր Կարլ ջան, անլրջ ասում ես այս հաղորդում, ինչ անշանակու ֆիլմի ժանրը գնալ հարցնել Միրան Պողոսյանից։ Էդ ինչա։ Քաղաքական հարցն եմ, չեմ պատասխանում։ Չի կարելի այտենց անլուրջ հարցեր տալ։ Մի անել Միրան Պողոսյանին։ Դե դու հարցրու, դե նա։ Օրինակ Խաչի Կասրյանին պետքա այտենց հարցեր տալ։ Նայ սովորի։
Բարձ սպառնասյան, ինչպես եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, ողջ չենք հանդիպել։ Պեսեք, ես այսօր եկնեմ Կարլին օգնեմ, ինքը բոլորին շատ անլուրջ անիմաստ հարցեր է տալի։ Դրա համար ուզում եմ մի քիչ փոքրիկ master class անեմ։ Կասեք, որն է ձեր սիրած ֆիլմը։ Ընդհանրապես ես սիրում եմ պատմական ֆիլմեր։ Մինչև 2015-16 թվականների պատմական ֆիլմերը գրեթե բոլորը նայել եմ։ Եվ սովորությունը ամեն օր երեկոյան պատմական ֆիլմ դիտել, հատկապես փոքր աղջկաս հետ։ Եվ ֆիլմի ո՞ր հերոսի հետ եք դուք ձեզ նմանեցնում։ Ո՞ր հերոսն է ձեզ ավելի հոգեհարազատ։ Բնականաբար բոլոր դրական հերոսները։ Պարոն Կարապետյան, ոչ մի քաղաքական հարց, ինչպե՞ս եք։ Լավ։ Ձեր սիրած ֆիլմի ժանրը ո՞րն է։ Թրիլեր։ Պաստորեն վարչապետը առօրյա աշխատանքային ժանրն է սիրում։ Պաստորեն շատ ճիշտ վարչապետ, շատ ճիշտ պահի համար են ընտրել։ Մնացեք մեզ հետ, քիչ անց կհանդիպենք, մեզ սպասում է նոր անսպասելի թեմա։ Համագումարն է, էլի։ Եվ այսպես ՀՀԿ համագումար կրկեր սրտեր, վարդեր, դեմքեր եւ մենք շարունակում ենք ԱՄԿՕՄԵԴԻ բացառիկ հեռուստամարաթոնը Էպիկ կենտրոնից։ Այժմ մեր ներագողները մոտենում են նաեւ թոշակի անցած պաշտոնյաների ու էլի ուզիչ թեմաներով։ Կարոտում ես պաշտոնն էլի, իհարկե կարոտում ես։ Դե եթե չես աշխատում, հանգստանում ես, ուրիշ բան կա անելու։ Իհարկե չէ։ Դա ի՞նչ փողերով եք հանգստանում։ Իսկականից ո՞ն փողերով է հանգստանում կադաստրի նախկին պետը եւ նախկին քաղաքապետը։ Պահանջում ենք հասարակությանը հուզող համար մեկ հարցի պատասխանը։ Տղաս բիզնեսներին։ Ահա, ի՞նչ։ Ասա, Շերլոք, ինչ որ բան ես նկատել։ Պաստորեն, ընտանիքի հաշվին է հանգստանում։ Նիսլիխնա։ Իսկ ո՞նց է հանգստանում ընդհանրապես։ Դե կարող է նարդին խաղում հարևաններով։ Հա, հա։ Ու դա ծախսատարա։ Դե կողքից զբզալու բաներ է պետք այնտեղ, գարե ջուր, թաշախուստ, չիպսեր։ Լավ, իսկ մյուս թոշակառուների առօրյայի մասին հարցրեց մեր, նո՞ւ լեզուս չի պատտվում, ասեմ արդեն։ Մեր երազանքների լրագրողը։ Բարև ձեզ։ Տատիկ։ Ջան, ո՞նց եք։ Փարս տիրոջ ես։ Հա։ Այսօր մեր իսկ որ մեկին։ Այսինքն ինչը որ մեկին։ Նախագահ Սերժ Ազատիչի։ Ինչպես է ձեր անունը։ Սարգսյան Սուսաննա։ Սուսաննա, Սուզաննա Պապլանցուսկի։ Սուզաննա, Սուզաննա։ Արի մհե դուարի։ Ես արդեն շատ ապոկնություն եմ կանչել քո համար ու շուտով մոտենում են, մեզ կներեք, գնացինք։ Հաջողություն ձեզ։ Իսմա տատիի չափաբաժին այսօրվա համար լրիվ սպառված էր հերիքա։ Կարծում ես ավելի քան։ Ընդհանրապես եկեք կենտրոնանք երիտասարդ հանրապետականների վրա։ Այո, վաղվա հանրապետականների վրա։ Ավելի մատ ախսեր են, ոնց են սկսնակ հանրապետականների վրա։ Երիտասարդ պատանի, այն երիտասարդ հանրապետականների վրա։ Ոնց եք պարոն Ավագյան, վաղուց չենք հանդիպել, եթե նկատել եք, էլի ես տարի ու կես չկայի, չեք փոխվել ընդհանրապես։ Սկսեմ նրանից, 3 սև ուրփաթ էր, ինչ արեցիք։ Առևտրի հետ այդքան սեր չունեմ, դրա համար առանձնահատուկ ոչ մի բան չառանձնացավ այդ օրը իմ համար։ Շատ լավ։ Եվ գիտեմ հիմա շատ շուտ է դրա մասին խոսել, բայց մի 15-20 տարի հետո կգա ժամանակ, որ ձեզ պետքա ինչ-որ մեկը փոխարինի որպես երիտթևի ղեկավար։ Ինչ-որ մեկին ունեք աչքի տակ։ Դա կուսակցությունն է միշտ որոշել եւ հետո էլ կուսակցությունը կորոշի։ Իսկ օրինակ Կարլը, Կարլարի մեջ։ Դուք ունեք տեխնացի։ Այո, Կարլը կարող է լինել կուսակցական, է։ Դեռ ոչ, բայց եթե մի օրում կուսակցական լինի Կարլը։ Իսկ տեղ մնացել է, որովհետեւ մի օրում 7000 հոգի արդեն։ Եթե ցանկացողներ կան եւ մեր գաղափարախոսությունը կիսողներ կան, ես գիտեմ, որ Կարլը կիսում է մեր գաղափարախոսությունը, ինքան պայման կկարողանա համալրել մեր շարքերը։ Ահա շատ լավ։ Մեկ էլ 7000 հոգու հետ կապված, այդ ո՞նց եղավ։ Այսինքն մի օրում 7000 հոգի, ո՞նց։ Դե մի օրում բնականաբար մեկ օրում չի, մեկ օրում հանձնեցին գործերը, հավաքվեցին եւ որոշեցին, որ ցանկանում են միանալ քաղաքական մեծ ընտանիքին։ Լսի, ուրեմն Մհերը Փաստորեն ճիշտ պահի է վերադառնում, Կարլը դառնում է հանրապետական։ Հայդե, բայց չիմացաք, Մհերը վերադառնում է։ Այո, լավ լուր, այո, բարբերաբար յուրահատուկ ռեպորտաժներով մեզ միանալու նաեւ Մհերը եւ վատ լուր, Կարլը ոչ միտեղ չի գնում,
ինչ-որ լուրջ մեջ կունի էլի, ինքը դրա համար ստիպված է խոսել։ Լավ, դե մի քանի բան հիմա կսովորի մհերից, ոչինչ։ Այո, այո, արդեն սկսել է մհերը Կարլին սովորացրել, թե ինչպես չվախենալ նույնիսկ ամենաառասպելական պաշտոնյաներից եւ տալ ամենասուր հարցերը։ Իսկ կոնկրետում մոտեցան այս անգամ։ Չես հավատա, բայց Արաքել Մովսեսյանին։ Չէ, բայց ամենադժվարից սկսել, եթե նրան հարց տվեցիր, արդեն ցանկացած մարդու կարող ես հարց տալ։ Կարդ, եւ այսպես ինչպես եւ խոստացել եի, դու հիմա բացառիկ հնարավորություն ունես հարցազրույց վերցնել Արաքել Մովսեսյանից։ Դե եթե կարաս վերջ։ Պարոն Մովսեսյան, բայց դու դից մի քիչ քաշվում ա, չգիտեմ ինչի։ Ո՞վ կարդ։ Ես, ես կարդ։ Ինչպես եք։ Ես քաշվում։ Ես կարամ ձեզ փաթաթվեմ։ Ինչ։ Փաթաթվեցի չանես։ Գրկա խառնվենք։ Չէ՞ դու բաբաշկով ես, ես ո՞նց կարամ թողամ փաթաթվես։ Ոնց որ հիմա վերածնվեցիր, կարծում եմ, դու դարձար իսկական դուխով լրագրող, ինչ ես զգում այս պահին։ Ես ինձ թվում է բաբաշկա չեմ կապի։ Եվ ոտերս դողում է հիմա։ Իսկ ինչի փաթաթվել, ինչ ենց առաջինը դա մտքով տանցավ Արաքել Մովսեսյանին տեսնելիս։ Երկու բան, նախ Կարլի ածականը հավերժ մնաց բաբուչկա։ Երկրորդն է, չի կարելի այդքան անհանդուրժող լինել բաբուչկավոր համայնքի հանդեպ։ Իրենք լի իրավ անդամ են մեր հասարակության, իրանք մեղավոր չեն, որ բաբուչկայով են ծնվել։ Այո, մենք էլ որպես սոլիդարության նշան Կարլի հետ այսօր տեսնում ենք բաբուչկաներով ենք, բայց հիմա առաջարկում եմ հերիք այնշուր զավեշտալի բաներ ցույց տալ։ Էլի համագումարը հարթակա, որտեղ բարձրաձայնվեն ցանկացած կարևոր խնդիրներ, կապված մեր առօրյայի, մեր կյանքի հետ, լուրջ բաների վրա կենտրոնանանք։ Օրինակ խոսվեց կրթական ոլորտի մասին։ Ուրեմն էլ ոչ մի զավզակություն ու կոնկրետ լուրջ թեմա՝ կրթության ոլորտ։ Օգտվելով առիթից կցանկանայի այս բարձր հարթակից խոսել մեր երկրի կայուն եւ նորարարական զարգացումն ապահովող ոլորտներից մեկի՝ գիտակրթական ոլորտի ձեռքբերումների։ Չեմ կարողանում կենտրոնանալ կրթական ոլորտի վրա։ Վարդը։ Սկայքը վարդը։ Մեկա վարդը։ Չէ, լավ, արի փորձենք կենտրոնանալ։ Ահա, ես ասեմ, վсё, կրթություն, գնաց։ Կրթություն։ Դրանց հաղթահարման ուղղությամբ իրականացվող քայլերի եւ հնարավոր ու ցանկալի բարեփոխումների մասին։ Վերջին տարիներին նկատելի առաջընթացն ուղղակիորեն կապված է Հանրապետական կուսակցության ակտիվ եւ նպատակասլաց գործունեության հետ։ Դու կարողանում ես։ Վարդը, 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 վարդը։ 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 Վարդը, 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 վարդը։ Վարդը, վարդը, վարդը։ Բազմաթիվ շնորհալի երիտասարդների կրթություն ստանալ աշխարհի 10 լավագույն բուհերում։ Լավ, վերջ, վերջ, փակում ենք թեման։ Ինչի՞։ Ինձ այսօր տեղեկացրեցին, որ հսկայական վարդը տեղադրել է Երևանի քաղաքապետարանը։ Ա, այդ ուրիշ, այդ ուրեմն հասկանալի այն նրա տեղը կարող է լինել մեզանից յուրաքանչյուրը։ Իսկ թույլատվություն հարցրել են տեղադրելուց առաջ։ Հանրային գերակար շահը ճանաչվել։ Լավ, դե քանի խոսվեց նորաձևության մասին, միանանք մեր այն Dream Team-ին։ Հենց հիմա մեր յետին պլանում դուք տեսնում եք Հրանուշ Հակոբյանին, ով ինչպես ինքը ասաց հարց է լուծում, անհամբեր սպասենք եւ տեսնենք թե ինչ հարց է դա։ Աննախադեպ հնարավորություն ունենք տեսնենք թե ոնց է Սփյուռքի նախարարությունը աշխատում եւ հարց լուծում, որովհետեւ ոչ մեկ չի տեսել այնել այս live վիճակում Սփյուռքի նախարարությունը հարց լուծեց։ Ուղղակի հետ լուր հետևենք ու ժպտանք։ Օգնենես կյանքում չեմ։ Հիմա կգա պարոն Կարլ, ինչու երկար է չէ՞ լուծում հարցը։ Հա, շատ երկար է։ Ու ցուրտ է։ Բարձրաց։ Տիկին Հակոբյան, հենց նոր մենք բացառիկ հնարավորություն ունեցանք Սփյուռքի նախարարությանը եւ նախարարի գլխավորությամբ աշխատելիս տեսնելու, ինչ հարց լուծեցիք։ Սիրահայր։ Ուզում եմ վիրահատել։ Սիրահար։ Սիրահայ։ Կներեք։ Իսկ ուրա ձեր են fashion գլխարկը։ Fashion գլխարկ այս հետս չի։ Շատ ցուրտ է հիմա, իսկ դա ձեր ձմեռային գլխարկներ։ Մտավախություն ունեի, որ հենց որ ես այդ fashion գլխարկը դնեմ, բոլորը կսկսեն դնել ու այլևս fashion չի լինի։ Ինչպես եք դուք որոշում, ինչպես պետքա հագնվեք, օրինակ համաժողով գալուց, ինչպես է այդ ընտրությունը կատարվում։ Եթե հապես ես սիրում եմ դասականը, նախագահ եկավ։ Եվ նախ ընտրում եմ դասական ձևերը, բոլոր դեպքերում ես հետևելով նորաձևությանը չեմ ամենավերջին ճիճը համարում կարևորը։ Դու պետք է նախ քո դիրքի,
քո պաշտոնի, քո գործնեության հետ։ Ես մի հատ խնդրանք ունեմ։ Տեղ ես այդ ամենը։ Կարամ ձեր հետ գրկա խառնվեմ։ Խնդրեմ, բալես։ Շնորհակալություն։ Ինչ ուզեցիր։ Ինչ ուզեցիր, ոչինչ։ Վայ, շնորհակալ եմ։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Կարլ, հերիքա անդրջացնես։ Հերիքա։ Լավ, լավ, գործընկերներ, այս ամենը շատ հետաքրքիր է, շատ համով է, ուրախացանք, բայց ամենակարևոր ինտրիգը, ով ընտրվեց ՀԿ նախագահ։ Ինչ ընտրիգնար եք, բոլորն էլ գիտեն, որ Ամեն շատ ու հասենք, թե ես էլ գիտեմ, բայց սենց ավելի հետաքրքիր է։ Okay, ինտրիգը։ Առաջարկում եմ Սերժ Ազատի Սարգսյանին գրանցել որպես Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահի թեկնածու։ Շնորհակալություն, շնորհակալություն արգելի պատվիրակներ, կան այլ առաջարկություններ։ Առաջարկություններ չկան, շնորհակալություն։ Ինչի՞ շտապ։ Իսկականից կարող է ուրիշ առաջարկներ կան, կարող է 67-րդ կարգի 42 տեղում նստած մարդը ինչ-որ առաջարկ ունի, չէ՞։ Դե դժվար։ Լավ, լսենք Աշոտյանին ամեն դեպքում ու դանդաղ շտապենք։ Արդեն ասացին չկան, պարոն նախագահ։ Նկատի ունենալով, որ առաջադրվել է մեկ թեկնածու Հայաստանի Հանրապետական Կուսակցության կանադրության համաձայն, թույլ տվեք առաջարկել, որպիսի ՀԿ նախագահի ընտրությունը կազմակերպի բաց եղանակով։ Ովքեր են համաձայն, որպիսի ՀԿ նախագահի ընտրությունը կազմակերպի բաց քվեարկությամբ, խնդրում եմ քվեարկել։ Ովքեր են կողմ, շնորհակալություն, դեմ, ձեռնպա, այիմա չեմ շտապում, չունենք։ Լսի, բայց ոնց է Աշոտյան այդ լուսավորված բեմից, տեսնում այդ մութ դալիճում, այդքան մարդ ինչպես է քվյարկում։ Աշոտյան ночного видения. Night vision Աշոտյան. Հա, բայց հերույ է, այդքան հերու ոնց է տեսնում։ Optic zoom upgrade. Լավ, հիմա այն պահը, որին սրտադրով սպասում են ինչպես Վաղեմի հանրապետականները, այնպես էլ են 7000 նորաթուղ հանրապետականները։ Նարեք, ախր ոչ մի ինտրիգ չկա։ Համար կարգը թողես նայենք։ Ովքեր են համաձայն, որպեսզի Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահի թեկնածու Սերժ Ազատի Սարգսյանը ընտրվի Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահ, խնդրում եմ քվեարկել։ Ովքեր են կողմ, շնորհակալություն, դեմ, չկա, ձեռնպա, չկա։ Շնորհակալություն, որոշումն ընդունված է միաձայն։ Ես ամենասկզբից գիտեի։ Հա, լավ, հասկացանք, բոլորդ գիտեք, հա, բոլորը, օպերատորը, բոլորը գիտեն, բայց ես թողնում եմ, որ կյանքը ինձ զարմացնի։ Զարմացրեց։ Չէ, այդքան է, չէ։ Մնացեք մեզ հետ։ Վայ կյանք, վայ կյանք։ Այսքան էր Arm Comedy-ի հատուկ թողարկումը։ Վերջում առաջարկում ենք դիտելու ռա վիդեո բոցը։ Իսկ դուք մյուս ընտրություններին պատրաստվում եք առաջադրվել։ Կապրենք, կտեստենք, ես ձեզ ասել եմ, կարող է մի քայլ դուրս գաս, ընկնես մեռնես։ Տեսա՞ր Ռաքել Մովսյանը ոնց շփաթաթվեց մեր Կարլին։ Հա, քտրականություն էր, չէ՞, այդ պահը լուրը։ Հա, նոր այդ քիչերեն։ Արի, ստեղ հլերը բերեն քմիած։ Կարլը, արի։ Մենք գոնե մենք փաթաթվենք։ Արի, մենք էս փաթաթվենք։ Որի ցավը տանեմ, արի քեզ։ Արի։ Հա։ Ինչ։ Դու գնա որ բաբիշկով եք, ես չեմ փաթաթվի ձեզ։ And he keeps him out of sight. You know where that shot bites. Ձեր բարեկամներ, գիտեք, մենք ունենք արդեն ինտերակտիվ մաս, որտեղ ձեր կոմենտները հաղորդման վերջում ցույց ենք տալիս, բայց եւս մեկն ենք ուզում ավելացնել։ Դուք կարող եք ուղարկել ձեր ողջույնը Arm Comedy-ին սրան նման։ Բարև Հայաստան, բարև Arm Comedy։ Սերգեյ ու Նարեկ, դուք ամենալավն եք, hello from Romania։ Ու մենք ձեր վիդեոները շատ շուտով ցույց կտանք ամբողջ մոնորակին, ուզում եմ ասել։ Կարլի գլխով ենք երթում։ After drawing out his hidden stash, now my peace bends just like a sail.